կատարելապես մաքուր ծածկեր, լիցք և լամինացիա, շուկայում համար 1 էպոքսիդային խեժով, որը ձեզ առաջարկում Epodex-ը։ Ձեզ կհաջողվի իրականացնել ցանկացած նախագիծ սովորական էպոքսիդային սեղաններից մինչև սենյակների ձևավորում։ Բացահայտեք մեր գույների անսահմանափակ տեսականին և ազատություն տվեք ձեր երևակայությանը։ Փորձարկեք մեր նոր արտադրանքը, որն առավելագույնս կայուն է ուլտրամանուշակագույն ճառագայթների նկատմամբ և ունի բարձրագույն որակ։ Մեր արտադրանքը հասանելի է Epodex.am կայքում։ Epodex, միշտ ճիշտ ընտրություն։